Նիկոլ Փաշինյանը պաշտոնաթող նախագահներին անընդհատ հրավիրում է բանավեճի։ Եվ ինքը այդ իր ատելության, թշնամանքի օրակարգից ելնելով վստահ է, որ արդյունքների հասնելու է։ Նախկին ժամանակների սխալները օգտագործելով եւ այլն։ Իհարկե մոռանում է, որ ամենամեծ նախկինը ինքն է, բայց ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանին հիմա ասեմ, որ պարոն Փաշինյան, ես եմ հիմա ձեզ հրավիրում բանավեճի։ Ցանկացած տեղ, ընտրեք ձեր ուզած տեղը, ձեր ուզած հարցերը, Պետրոս Ղազարյանին էլ կարող եք կանչել, որպեսզի ձեզ մենակ չզգաք։ Հունվարի 15-ին ես հրավիրում եմ բանավեճի։ Հետևողական եմ լինելու այս հարցում։ Փաշինյանին ձեռնտու է, որպեսզի նախկին նախագահները մասնակցեն ընտրության։ Փաշինյանը նախկին նախագահներից է ուզում դարձնել իրեն ընդդիմություն, որտեւ ինքը նախկին նախագահներին չէ կարողանալու գնալ ասել, այ այսինչը չեք արել, այսինչը այսպես։ Հələ մի հատ Փաշինյանին ես հրավիրեցի բանավեճի, հիմա էլ պնդում եմ։ Թող մի հատ գա իմ հետ բանավեճի։ Տեսնեմ ինչպես է այդ հարցերը տանելու, ինչ հարցից ուզում է թող խոսի։ Թող նախկինից խոսա, թող ներկայից խոսա, բայց ես նախընտրելու եմ իհարկե երկրի ապագայից խոսել։